Ըստ ռեգնում գործակալության վերլուծության Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը մտադիր է փոփոխել մերձավոր արևելքում Թրամփից ժառանգած աշխարհաքաղաքական ժառանգությունը, բացառված չէ, որ նա կփորձի ճնշում գործադրել Անկարայի վրա, միևնույն ժամանակ խաղալով թե Ռուսաստանի և թե Իրանի հետ։ Շուտով Բայդենի վարած քաղաքականությունը կկանխորոշի թուրք-ամերիկյան հարաբերությունների ապագան, ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Առաջին դա կլինի Ուկրաինան որպես հիմնական ուժ, Ռուսաստանը այդտեղ լրջագույն խնդիրներ ունի Ղրիմի հետ կապված, Դոնբասի, Լուգանսկի հետ կապված, պատահական չի, որ նախկին դեմոկրատ պաշտոնաներ, որ մասնապես Նուլանդը նոր պաշտոններ են ստանում, այսինքն այն թիմը, որը աշխատել է Ուկրաինայի հետ, հիշենք, որ Բայդենի ընտանիքը եւս սերտ կապեր ունի որդին Ուկրաինայի հետ, այս ամբողջը, ես կարծում եմ կգնա Ռուսաստանին ավելի խեղճացնելու քաղաքականություն։ Ռուսաստանի եւ Թուրքիայի փխրուն գործընկերությունը Մոսկվայի եւ Բաքվի միջև ակտիվ երկխոսության ֆոնին ընկալվում է որպես Ռուսաստանի կողմից անսպասելի մուտք տարածաշրջան իսլամական աշխարից։ Ակնհայտ է, որ ստեղծված պայմաններում ոչ միայն Հայաստան, այլ նաեւ Թբիլիսին ստիպված կլինեն հաշվի նստել տարածաշրջանային եւ գլոբալ իրողությունների հետ, փոխզիջումներ փնտրելով Մոսկվայի հետ։ Ռուսաստանը իր տեսանկյունից, որ նայում ենք հարավային Կովկասին կամ Անդրկովկասին, ով է կարևոր Ռուսաստանի համար, Թուրքիան եւ Ադրբեջանը, թե Հայաստանը, թե կուզեւ Արցախով, իհարկե Թուրքիան եւ Ադրբեջանը, բայց ինչի՞ ինքը պետք է Ռուսաստանը հանուն մեզ գնա Բախման կամ իր շահերը ստորադասի Թուրքիա հետ։ Հիմա 2023 թվականին ռուս-թուրքական ապրանքաշրջանառությունը պիտի հասնի 100 միլիարդ դոլարի, կրկնում եմ, 100 միլիարդ դոլարի, Հայաստանի հետ մենք սկսենք 1 միլիարդի առևտուր չունենք։ Թուրքիան Ռուսաստանից առնում է հսկայական քանակությամբ գազ, որը կարար առներ Ադրբեջանից, եւ մենք տեսանք պատերազմից առաջ այդ հիմա ինչա, դա ինչա, եթե ոչ կաշառք։ Ադրբեջանը իր նավթ արտահանումը Նավարասիսկով, թեև կարող է արտահանի Բաքու Ջեյհանով, ինչա, որ եթե ոչ կաշառք, դա 100 միլիոնավոր դոլարների կաշառք է, մենք կարող ենք այդ գումարը կաշառքը տան ռուսական ղեկավարությունը, իհարկե չենք կարող։ Ըստ Քարնեգի հիմնադրամի, Բայդենը կարող է փորձել առաջատար դեր գրավել Արցախյան հակամարտության հետագա կարգավորման գործընթացում եւ հայտարարել, որ Միացյալ Նահանգներն անկախ պատերազմի արդյունքներից չի ընդունում հակամարտության ուժային լուծումը Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման դրոշի ներքո եւ օրինական չի համարում նրա հաղթանակը Հայաստանի նկատմամբ։ Ռուսաստանի Դաշնության կազմակերպում թե ամերիկյան աշխարհակարգի վերափոխում, ի վերջո որ ճանապարհն է ընտրելու Հայաստան Հայաստանը դեպի Ռուսաստան թե արևմուտք։ Այսօր հայոց պետականության կորուստի վտանգ ինչքան էլ կարող է տարօրինակ թվա, ոչ թե Թուրքիայից է գալիս, այլ Ռուսաստանից, որտեղ Թուրքիան կարող է հայոց պետականությունը ոչնչացնել ռազմական հարձակման պարագային, որի հավանականությունը ավելի քիչ է, քան ռուսական այս փափուկ կուլտալու քաղաքականությունը։ Միացյալ Նահանգները այլ խնդիր ունի։ Միացյալ Նահանգները դա ռուսական ազդեցության թուլացումն է Հարավային Կովկասում, այսօր ռուսական շահերի հիմնական սպասարկուն դա Հայաստանն է, հետևաբար հնարավորություն կա ճիշտ աշխատանքի դեպքում ստանալ աջակցություն Միացյալ Նահանգներից, որպեսզի հակակշռի ռուսական ազդեցությունը։ Սա է հաշվարկի հիմքը։ Ըստ քաղաքագետ Արապապյանի, Ադրբեջանի տարած հաղթանակը լրջագույն խնդիրներ է առաջացնելու Ալիևի համար, ամենամեծ ներքաղաքական փոփոխություններն հենց այնտեղ են սպասվում։ Մինչ այս Ալիևը կարողան մեր զսպել եւ ճնշել այն պատրվակով, որ գիտեք, մենք խնդիրներ ունենք լուծելու, ժողովրդավարությունը կարող է սպասել եւ այլն։ Հիմա այդ պատճառաբանություն չկա։ Այո, մի պահ հաղթանակից հետո Ալիևի վարկը բարձացավ, կայունացավ իր վիճակը, բայց սա էլ բերում է նրան, որ մրցակից տարբեր կլանները, Լիրեն Փաշայևի կլանը եւ մյուս կլանները, գիտեք, այնտեղ շատ հզոր է, այսինքն բացի այս Նախիջևանյանից, այնտեղ կա Գյանջայի, Բաքվի, հետո կան նաև ազգային եւ կրոնական հարանվանություններ եւ այլն։ Քաղաքագետը վստահեցնում է, Միացյալ Նահանգներին դուր չի գալիս Ռուսաստանի ակտիվացումը Հարավային Կովկասում, որն աշխատում է ՍՍՀՄ-ի վերականգնման ուղղությամբ։ Այս ամենից խուսափելու համար, ըստ փորձագետի, Հայաստանում պետք է դիմադրական շարժում ձևավորել ռուսական իմպերիալիզմի դեմ։ Եթե մեզ հաջողվի վերականգնել Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափը, այսինքն տարիներ շարունակ տասնամյակներ բանակցությունները գնացել է Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան եռակողմ չափի մեջ, հիմա
այն փոխել այդ ձևաչափան երկողմա ռուս-թուրքական, հա, ու մենք պետք է հասկանանք ռուս-թուրքական ձևաչափը սկզբունքորեն չի կարող հայաննպաստ լինել, որովհետև այդ դեպքում Ռուսաստանը շատ կախված է լինում Թուրքիայից, Թուրքիան էլ մեծ թշնամի երկիր, այ պետք է հստակ գիտակցենք։ Նշենք, որ Բայդենը գրեթե միշտ աջակցել է կոնգրեսի հակաթուրքական նախաձեռնություններին։ Վերջին նախընտրական արշավի ժամանակ նա հայտարարեց, որ Էրդողանի ռեժիմը պետք է տապալվի։ Ավելին, հետագայում Բայդենը կխաղա նաև իր արցախյան խաղը, բայց թե ինչպես, անհայտ է։